Եվ այսպես հրատապ և շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով խմբի փոխնախագահ Ադամ Շիֆը կոնգրես կներկայացնի օրինագիծ, որով կոչ է արվում ճանաչել Արցախի անկախությունը և ինքնիշխանությունը, ինչպես նաև դատապարտել Ադրբեջանի ագրեսիան։ Մասնավորապես նա հրապարակել է տեսանյութ, որում ասում է հետևյալը. Վաղն առավոտյան ես կներկայացնեմ օրինագիծ, ճանաչելու Արցախը, Արցախի անկախությունը և ինքնիշխանությունը, սրանով ԱՄՆ-ն պաշտոնապես կճանաչի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ես չափազանց մտահոգված եմ, որ Ադրբեջանը հերթական պատերազմն է ծրագրում Արցախի դեմ, հերթական պատերազմը հենց Հայաստանի դեմ, և կարծում եմ, որ սա հզոր ուղերձ կլինի Բաքվի դիկտատորին, որ երկուսակցական հիմունքներով կոնգրեսը սատար կկանգնի Արցախի ժողովրդի իրավունքներին, ասել է Ադամ Շիֆը, ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչը։ Եվ չի բացառվում, որ ԱՄՆ կոնգրեսը կընդունի այս նախագիծը և Ադրբեջանում նոր հիստերիա կբարձրանա և իսկապես ինչ-որ մի պետություն պետք է, որ կանգնի Հայաստանի կողքին այս սարսափելի հումանիտար աղետից, ետ կանգնելու համար Հայաստանի կողքին չկա պետություն, չկա աջակցություն, դրա համար էլ Թուրքիան և Ադրբեջանը 108 տարի շարունակաբար հայ ժողովրդին ենթարկում են ցեղասպանությունների, ամեն տարի սահմանին լինում ազո, ինչ տարբերություն են ժամանակ արել է Թուրքիան, ժողովրդական գիծը փոխանցել է Ադրբեջանին, և այսօր էլ Ադրբեջանը իր վրա վերցրած այդ պարտականությունը ընդանում է առաջ, որևէ պետություն չի փորձում սաստել Ադրբեջանին, փակված է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ամբողջությամբ, և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ապագան կախված է մազից, Լեռնային Ղարաբաղը միայն մեկ շանս ունի, եթե ԱՄՆ-ն կամ Եվրոպան ոտքի կանգնեն և այս հարցը փորձեն Ադրբեջանի հետ պարզաբանեն ու փորձեն լուծում գտնել սրա համար, ապա հնարավոր է Ղարաբաղի ժողովուրդը շարունակի ապրել Լեռնային Ղարաբաղում, հակառակ պարագայում իրենք այդտեղից այնուամենայնիվ հեռացվելու են ադրբեջանական ագրեսիաների պատճառով, սա մենք ասում ենք իրավիճակին շատ ծանոթ լինելով, մենք անընդհատ տեսնում ենք ինչ փոփոխություններ են տեղի ունենում, ինչպիսի ագրեսիոն քաղաքականություն է վարում Ադրբեջանը, որին ի պատասխան ոչինչ էլ չի ստանում, և բնականաբար ագրեսիան շարունակական է լինելու, եթե դրա դեմը չառնի ինչ-որ մի պետություն կամ հենց Հայաստանը։ Բայց Հայաստանը չի կարողանալու խոսել, որովհետև Հայաստանը խոսելու համար նախ պետք է ունենա ինչ-որ կշիռ, իսկ այդ կշիռը Հայաստանի բանակի հզորությունը, որը պետք է լինի Ադրբեջանից ավելի հզոր։ Ցավոք սրտի, այո, մենք ունենք բանակ, որը հզոր է, բայց երկու թշնամական պետությունների դեմ այդ բանակը անզոր է, ինչքան էլ որ լինի մեզ համար հզոր ուժեղ, և նաև այստեղ պետք արձանագրենք մեկ փաստ, որ Ադրբեջանին ավելի շատ պետություններ են զենք վաճառում, քան Հայաստանին, ինչը որ ևս ազդում է մեր բանակի կայունության և հզորության վրա, իսկ Ադրբեջանը մեկ քայլ առաջ է անցնում մեզնից և ավելի ուժեղ է դառնում։ Եվ այսպես ուշադրություն վարկյաններ առաջ տարածվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ուղերձը այո ցեղասպանության տարելիցի կապակցությամբ։ Մասնավորապես այնտեղ ասվում է հետևյալը. «Այսօր մենք կանգ ենք առնում հիշելու մեծ եղեռնի հայոց ցեղասպանության ժամանակ կորցրած կյանքերը և վերականգնում ենք երբեք չմոռանալու մեր խոստումը»։ 1915 թվականի ապրիլի 24-ին Օսմանյան իշխանությունները ձերբակալեցին Կոնստանդնուպոլիսի հայ մտավորականներին և համայնքի ղեկավարներին, ինչը սկիզբ դրեց հայ համայնքի դեմ բռնության համակարգված արշավին։ Հետագա տարիներին 1.5 միլիոն հայեր տեղահանվեցին, կոտորվեցին կամ երթով մահացան, ողբերգություն, որը ընդմիշտ ազդեց հայ ընտանիքների սերունդների վրա։
Երբ մենք միանում ենք աշխարհի տարբեր երկրներին, հիշելու այս ցավալի պատմությունը, մենք նաև անդրադառնում ենք հայ ժողովրդի տոկունությանը և վճռականությանը։ Ողջ մնացածներից շատերը ստիպված եղան նոր կյանք սկսել նոր երկրներում, այդ թվում Միացյալ Նահանգներում։ Այստեղ և ամբողջ աշխարհում հայ ժողովուրդը հույսով է հանդիպել ատելության չարիքին։ Նրանք վերակառուցեցին իրենց համայնքները, նրանք դաստիարակեցին իրենց ընտանիքները և պահպանեցին իրենց մշակույթը, նրանք հզորացրեցին մեր ազգը։ Նրանք նաև պատմեցին իրենց և իրենց նախնիների պատմությունները, հիշելու և ապահովելու համար, որ 108 տարի առաջ տեղի ունեցած ցեղասպանությունն այլևս երբեք չկրկնվի։ Այսօր եկեք նորոգենք այս խոստումը, եկեք կրկին պարտավորվենք բարձրաձայնել ատելության դեմ, պաշտպանել մարդու իրավունքները և կանխել վայրագությունները, և միասին եկեք կրկնապատկենք մեր ջանքերը կիրառելու ավելի լավ ապագա, որտեղ բոլոր մարդիկ կարող են ապրել արժանապատվությամբ, ապահովությամբ և հարգանքով։ Աստված այդ Ջո Բայդենի տարածած ուղերձով հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցին։ Եվ այս պահի դրությամբ սա միակ ուղերձներ օտար երկրների ղեկավարներից, և մամուլում դեռևս չի հրապարակվել այլ երկրների նախագահների կամ այլ բարձրաստիճան պաշտոնյաների ուղերձը հայոց ցեղասպանության տարելիցին, Ջո Բայդենի ուղերձում հերթական անգամ շեշտվում է ցեղասպանություն եզրույթը, ինչը որ թուրքերը չեն կարողանում ընդունել, և Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջին այն նախագահն է Ջո Բայդենը, որը իր ուղերձներում արդեն մի քանի անգամ է շեշտում է ցեղասպանություն եզրույթը, սրանով ցույց տալով հետևյալը, որ Միացյալ Նահանգները լիովին ճանաչում և դատապարտում է տեղի ունեցած դեպքերը, և նաև այդ ապացույցն է ընդունում Միացյալ Նահանգներում բնակվող հայ համայնքների ընտեղ լինելը, որ նրանք Միացյալ Նահանգներ են տեղափոխվել հենց ցեղասպանությունից փրկվելու համար։ Այսօրվա Միացյալ Նահանգների հայ բնակչությունը ցեղասպանության ենթարկված հայերի գերդաստանների շարունակություններն են, և ոչ միայն նահանգների մասին, այլ նաև ամբողջ աշխարհով ծրված հայերը ունեն հենց այս պատմությունը, նրանք տեղահանվածների շարքում են եղել։ Եվ այն երկրները, որտեղ որ կան հայեր, այդ երկրները ճանաչել են հայոց ցեղասպանությունը, իսկ հայոց ցեղասպանությունը առաջինը ճանաչել